Ջորջիան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Շնորհակալություն։ Ուրեմն, օրեր առաջ ես հանդիպեցի Արմավիրի մարզի Բամբակաշատ գյուղի բնակիչների հետ եւ մի հետաքրքիր հարց արծարծվեց։ Հարցը վերաբերվում էր հետեւյալին։ Ուրեմն մարդիկ բողոքում էին մի հետաքրքիր բանից։ Մենք գիտենք, որ քաղաքապետարանը Երևան քաղաքի տարբեր մասերում գյուղմթերքների իրացման, այսպես, շուկաների նման տեղեր է հատկացնել։ Բայց ինչից էին դժգոհ գյուղացիները։ Նրանք ասում էին, որ այդ կոնկրետ հարցը վերաբերվում էր Երևանի երկաթուղու կայարանամերձ մասում ստեղծված այդ շուկային, ասում էին, գիշերվա ժամը 2-ից մինչև առավոտվա, այսպես, մինչև 7-ը, 8-ը, 6 ժամվա ընթացքում մեզանից պահանջում են 6000 դրամ, որպեսզի, ասենք, մենք ոչ մի բան չարած, հենց նենց տեղադրենք։ Հիմա ես ուզում եմ, որ քաղաքապետարանի եւ պատկան մարմինների ուշադրությունը հրավիրել այդ փաստի վրա, որ թե որքանով է այդ 6000 դրամը, 6 ժամվա համար 6000 դրամը պահանջվում այն մարդկանցից, ովքեր ընդամենը կոպեկներ են աշխատում։ Շնորհակալություն։